16 ամյա Հասմիկ Պետրոսյանը դեռ մանկուց նկարել է ձեռքի տակ եղած ամեն ինչի վրա։ Նկարչությունը նրա համար պարզապես հոբի չէ, այլ ինքնաարտացվելու միջոց, առանց որի ինքն իրեն չի պատկերացնում։ Ես չեմ նկարել, որ ժամանակ անցկացնեմ, կամ չեմ նկարել նոր համար, որ ինչ-որ հավաս ստանամ կամ հաճույք ստանամ։ Ես նկարում եմ այն ժամանակ, երբ որ տխուր եմ, նեղված եմ, ինչ-որ մի բան եմ, հիասթափված եմ, ու ինչքան այս ստացած արտասովոր թվը, նկարներս ինձ հասկանանք է։ Ես նկարելիս ինձ շատ հանգիստ կզգամ, ու ինչքան այդքան տարօրինակ թվա է ստացած, նկարներս ինձ կընդունեն այնքան, ինչքան ես կամ, նկարներս ինձ հասկանանք է, առանց ինչ-որ թե իմ ու առանց ինչ-որ բայցիմ, իրանք ինձ հասկնանք առանց ինչ-որ այո իմ ու առանց ինչ-որ ոչ իմ, ու իրականում նկարներս իմ ամենամոտիկ ընկերներս են։ Ես իմ թախիցս, վիշտս ու տխրությունս վրձնի միջոցով թղթին կուտամ, ու նկարելիս իմ էությունս կտեղադրեմ նկարներուս մեջ։ Հասմիկը Խավետ գյուղից է, նրա խոսքով բնությունը լավագույն խթանն է ստեղծագործելու համար։ Պատահական չէ նաև, որ աշխարհահռչակ նկարիչներից Այվազովսկու գործերն է շատ սիրում ու ոգեշնչվում դրանցով։ Գույներու մեջ ընտրություն չեմ դնել, որովհետև ամեն գույն առանց յուրովի է, ամեն գույնն է սիրեստի, ու նկարիչը չպետք է ինչ-որ առանց նահատուկ գույներ սիրե, որովհետև եթե դու արվեստի մարդ ես, դու շրջապատում ես ամեն ինչ սիրեստի, ու ամեն ինչում դեպի լավն ու պայծառը դիտեսնիս։ Գույներու մեջ այդպես բան չեմ դնել, որ առանձնացե թե վեր գույնը կսիրեմ, սաղա սիրեմ, կսաղա իմս են, սաղա իմ հոգեհարազատ գույներս են։ Հասմիկը նաև գրում է, սկզբում չափածո, այժմ նաև արձակ ստեղծագործություններ, իսկ ընտրել գրելու կամ նկարելու միջև չի կարող, նկարում է, երբ տխուր է, թախծոտ, գրում է, երբ խանդավառ է, ուրախ։ Նկարեմ կեն ժամանակ, երբ որ տխուր եմ, ինչ-որ մեկ եմ նեղված եմ, բայց գերեմ կեն ժամանակ, երբ որ մուսասկուքա։ Գրական կեղծանունս ջավախքի դուստր է, ու շատ մարդիկ ինձ գիտեմ որպես ջավախքի դուստր, ինչի ջավախքի դուստր, հայրենիքիս պատվին։ Հետաքրքիրն էն իգե, որ ճիշտ է, ես տխուր ու թաղծոտ ժամանակ կնկարեմ, բայց նկարելիս ընթացքում ես տխուր բաներ չեմ կերնա նկարը, անպայման վառ գույներով նկարներ դի նկարեմ, ու այդպես մուգ գույները նկարներուս մեջ շատ քիչ են։ Եթե չտեմ, երևի էություն է սերդման, որովհետև միշտ դարականը կմտածեմ ու կուզեմ, որ միշտ լավ եղնի, ինչքան է տխուր եղնիմ, ես գիտեմ, որ միշտ լավ է դեղնի, միշտ դարականը դեղնի։ Հասմիկը շատ երազանքներ ունի, դրանք բոլորը փոխկապակցված են նկարելու ու գրելու հետ, ուզում է դառնալ վեբ դիզայներ, ինչպես նաև ունենալ իր գիրքը, որը իր խոսքով աշխարհում ավելացնելու է սերն ու բարությունը։ Նպատակներ ու երազանքներ շատ ունիմ, նպատակներուս մեջ ենիկե որ գիրք ունենամ սեփական, վերի հեղինակը նոր կեղնի ջավախքի դուստերը, այսինքն ես չեմ ուզե շատ խոսել նպատակներուս ու երազանքներուս մասին, բայց միակ ու ամենամեծ նպատակս մեկն է, դառնալ հայրենիքիս արժանի զավակ, դառնալ արժանի ջավախքի դուստեր, աշխարհում քչեմ բարությունը տեսնեի ու սերը շատ տեսնեի։ Դեռահաս աղջիկի համար ամենակարևորը խաղաղությունն է, կյանքն առանց պատերազմների ու չարիքի։ Հերմինե Կարապետյան, Ստեփան Մելիքյան, Օբյեկտիվի համար։